Բարև ձեզ, եթերում է կարծիք հաղորդաշարի հերթական թողարկումը։ Մենք գտնվում ենք Նայիրիտ գիտատնտրական միավորման մուտքի մոտ։ Առավոտյան ժամը 8-ն է, իսկ դա նշանակում է, որ այստեղ տեղի ունում հերթապողի փոփոխություն, այսինքն աշխատանքը վերջանում է, մարդկանց մի մասի համար, մյուսների համար սկսվում է։ Արդեն Նայիրիտը 2 ամիս է աշխատում է, կարծես թե հաստատուն է այստեղ աշխատանքի համաչափությունը, իսկ դա նշանակում է, որ կամաց-կամաց Նայիրիտը փորձում է ոտքի կանել։ Դա նաև գործատեղ է, աշխատատեղ է մարդկանց համար, դա նաև հույս է, հավատ է ապագայի նկատմամբ։ Ինչպես և դուք կրայեցիք, մեր այս թողարկումը նշված է Նայիրիտին։ Վերջին անգամ երբ է ձեր ձեռնարկությունը սկսել նորից աշխատել։ Արդեն 3 ամիս է, մենք նորմալ աշխատավարձ ենք ստանում ամսի ամիս։ Հիմա աշխատանք թեթևակի կա, ոչ ծանրաբեռնված, այլ թեթևակի։ Ինչ է նշանակում թեթևակի ձեր ձեռնարկությունը։ Այսինքն, եթե պետք է արտադրենք, ասենք թե ամիսը ենթադրենք 2000 տոննա, արտադրում ենք կեսով չափ։ Դրա արդյունքը մինչև ենք տեսել, 2 ամիս արդեն տեսնում ենք։ Ինչ է նշանակում որ տեսնում ենք։ Ինչ է, մինչև հիմա աշխատավարձ ենք ստացել, հիմա ստանում ենք ամեն ամսյա։ Դա է, հիմնական արդյունքը դա է։ Չնայած չի բավարարում այդ արդյունքը։ Որքան է ձեր աշխատավարձը։ Հիմա մոտավորապես 25-30,000 աստիճան։ Ասելիքներ շատ ունենք, բայց Նայիրիտով հետաքրքրողները քիչ են։ Քիչ են հետաքրքրողները։ Միայն մեզանով Նայիրիտը ոտքի չի կանգնի։ Նայիրիտը պետք է ոտքի կանգնի վերևների ձգտումով, վերևների, որոնք այսօր չեն ձգտում։ Գլխավոր ցավը դա է։ Վաղուց այսքան մարդաշատ ու աշխատակի շտապողների չէինք տեսել որևէ գործարանի մոտ։ Իսկ Նայիրիտում կարծես թե վերադարձել էին հին ու բարի ժամանակները, երբ ձեռնարկության փառքն ու պատիվը դուրս էր գալիս երկրի սահմաններից և Նայիրիտը իսկապես Նայիրիտ էր։ Այն խորհրդային միությունը դարձնում էր աշխարհի 7 երկրներից մեկը, որտեղ կաուչուկ էր արտադրվում։ Նայիրիտը հզոր արտադրություն ուներ, շուրջ 6000 մարդու համար աշխատատեղ էր։ Ցավոք Թավշյա հեղափոխությունը իր նետերից մեկը ուղեց դեպի այստեղ։ Այսօր նայիրիտցիները հիշում են, թե ինչպես էին Երևանը և Հայաստանը տուրիզմի երկիր հռչակող քաղաքական գործիչները պարկում երկաթ գծի ռերսերի վրա օր ու գիշեր վրան խփելով փորձում Նայիրիտից փրկել երկիրը։ Այո, նրանք վրան էին խփում, որ Հայաստանի հզորությունն ապահովող այս հզոր գործարանը դադարեցնի իր գործունեությունը, որ երկիրը զարգացման փոխարեն իր ձեռքը պարզի դեպի արևմտյան երկրները։ Վայ բնապահպանների և նորաթող քաղաքական գործիչների ջանքերով վերջապես պետական օրենսդիր մարմինը որոշում կայացրեց դադարեցնել Նայիրիտի գործունեությունը։ Հայաստանը պահպանող և երկրի ապագան կանխորոշող ևս մեկ փրկողակ կտրված էր։ Այս շարքը սկսեցին լրացնել հայկական ատոմակայանը, Ալավերդու լեռնամետալուրգիական կոմբինատը, Քաջանի պանզամոլիբդենայինը, Վանաձորի քիմիական գործարանները և այսպես շարունակ։ Հայաստանը զրկվեց արտոնաբերական հզոր ձեռնարկություններից, իսկ բնապահպան քաղաքական գործիչները սկսեցին ժողովրդին զեկուցել, որ շարունակում են քանդել երկիրը, որ մարդը ազատ և առանց աշխատանքի պետք է կարողանա ապրել և գործել։ Նայիրիտը երբեմն հետագայում սկսեց աշխատել, ենթարկվելով ամենատարբեր փորձությունների, և արդյունքում Նայիրիտը դարձավ իր գոյությունը մի կերպ քարշ տվող օրգանիզմ։ Ճարտադրված կաուչուկի հազարավոր տոննաներով, պարապուրտի և գործազրկության դատապարտված հազարավոր մարդկանցով, պարտքերի աստղաբաշխական աճով, տարիներով չվճարված աշխատավարձերով և նման բազմաթիվ ակնառու իրողություններով։ Վերջին անգամ գործարանը վերագործարկվեց այս տարվա մարտի 12-ին, վերագործարկվեց ու կարծես թե այս իրողությունը դրական է նախ և առաջ այն առումով, որ մարդկանց հավատը կամաց-կամաց վերականգնվում է գործարանի և երկրի ապագայի նկատմամբ։ Որ արտադրամասում եք աշխատում։ Ացետիլենի արտադրամասում։ Ամսական արտադրում ենք 800 տոննա ացետիլեն։ Այդքան էլ կաուչուկ է ստացվում։ Իսկ աշխատավարձը ինչպես է, գոնե ծայրը ծայրին կարողանում եք հասցնել։ Աշխատավարձը մեր մոտ բավականին բարձր է այժմ։ Այն անցյալ տնօրենի ժամանակ մի փոքր աշխատավարձը շատ է ուշացել, իսկ հիմա այս տնօրենը ամիս մի անգամ տալիս աշխատավարձ։ Այսինքն ամեն ամիս տանում եք։ Ամեն ամիս տանում ենք հիմա այս նոր տնօրենի ժամանակ։ Իսկ պարտքերը, պարտքերը մոտ 14 ամիս պարտքեր ունի մեր հին տնօրենից եկած։
parcări gone marumente, et parcări monumente revas. Este nortul noi de xosca, tvel iuda canciu ierco ami si ierco at aschata varsta, et tascu martin mi iotu tamsu met aschata van parcări cantat pe. Este un emut ereha, iar resuntare naire tu me mașchadum, mi se niagi mece ma aprom. Arda gâhtit vor xosme nasmen haire gnumen gnumen, bătii gâzin tircaner pet catece. În zvoroșumbo vin nisunt vin ergua direct se niaganos pet casta nai. Edens fundamente kcelen, edens al kangdella, vonsor edens kang nazel mena. E gâzin tircangnen, asmen gnum gnumen, hing gât tagaunem. Im her gâhta gan martare. Mășu bulanăr gheuț, asmen raz gșrat apet. Hing gât tagaunem, armen, arsen, arman, andrani, garabu, băi, hai amarci. Te tercai. Unde ai gășhatum? Mecta sarda dreamasum. La texte cehum. Pastoren zernar cuțian vira gurzar cum încet to. Înce înciu se recapum. Mes haire samar miștel huise mezpana. Huise nek vor gășhati la afkelne. Vor cane de jvaru tuner vina nairita. Ain heta kerkir organisme. Iscapes mi pokri kaake ir bazmativ karus nero varda dreamasero. Imo gekisner avelor cen hamar mișesnel. Vor ամենադժվարին տարիներին այստեղից ոչինչ չի պակասել, անգամ ոչ մի ծառ չի կտրվել։ Նայրիտը պահպանել իր դեմքը, պարզապես առանձին հատվածներում ժամանակը իրենն է արել, տեղ-տեղ ժանգոտվել է սարքավորումները, առանձին հատվածներում էլ սարքավորումները պարզապես հնացել են։ Մնացած դեպքերում նայրիտը կա և գործում է։ Շատ քիչ բան է հարկավոր նայրիտի այս կամ այն հատվածը վերագործարկելու համար։ Այստեղ ոչ միայն հավատում են, այլև վստահ են, որ նայրիտը մոտ ապագայում պետք է աշխատի ավելի մեծ հզորություններով։ Եվ պատահական չէ, որ կամաց-կամաց աշուժանում են նայրիտի ծառուրիները, այս կանայք վերադառնում էին գիշերային հերթապոխից, և մենք ցանկացանք նրանց հետ զրույցի բռնվել։ Հերթապոխն ավարտվեց։ Այո։ Ինչպես ավարտվեց։ Շատ լավ։ Որ արտադրամասում եք աշխատում։ Լաբորատորիայում։ Գիշերն աշխատանքը լարված է լինում, թե մեկ է, գիշեր թե ցերեկ։ Նույնն է, մեր համար նույնն է։ Նայդի տնտեսական վիճակը ես գնացում եմ շատ վատ։ Գործանի վերագործակում դիտում մարտի 12-ին վերագործակումից հետո մենք սկսել ենք աշխատելը, ունենալով մոտավորապես տարի կեսվա աշխատավարձի պարտ։ Եվ մոտավորապես 40 միլիարդի սահմաններում ընդհանուր պարտ բյուջեին, էներգետիկներին, բայց նկատվում են կատարվեց նախապատրաստական աշխատանքներ վերագործարկումից առաջ, այդ ընթացքում նախապատրաստական աշխատանքների ընթացքում մենք կարողացանք մեր արտադրական հանգույցները որոշ չափով կարգի բերել, և ապրիլ ամսից արդեն աշխատեցինք, ունեցանք որոշակի դրական տեղաշարժեր։ Այդ դրական տեղաշարժերի մեջ կարելի է նշել այն, որ մենք կարողացանք այս լարված պահին, սոցիալական լարված պահին, մոտավորապես 4 ամսվա աշխատավարձ վճարել հին պարտքից, բանվոր ծառաներին, և կարողացանք ինքնաժեքի իջեցման ներքին ռեզերվների հաշվին, ինքնաժեքի իջեցման հաշվին ապրիլ ամիսը փակել դրական բալանսով ապրիլի կտրվածքով, եթե մենք նայենք մյուս համատենք մյուս ամիսների հետ, մենք մոտավորապես առաջվա վնասաբեր ձեռնարկությունը, որ միլիոնների հասնող վնասներ էր, հասցրեցինք դրա, որ կարողացանք զրոյով փակել այդ ամիսը։ Ինչպիսին եք այսօր տեսնում ընդհանրապես զարգացումը, այսինքն պիտի շարունակեք պարտքերը փակել, պիտի շարունակեք աշխատավարձները վճարել, պիտի շարունակեք նորոգումներ կատարել, վերազինել, ինչպես եք տեսնում զարգացումները։ Վերագործարկումը թույլ տրվեց մեզ, քանի որ մենք ներկայացեցինք կառավարություն, ֆինանսների նախարարություն, մեր նախարարություն ծրագիր, որի մեջ ծրագրի առաջին կետերից մեկն է, որ նայրիտը պետք է աշխատի և պարկեր չգոյացնի։ Կապ չունի աշխատավարձի գծով, բյուջեի գծով, կենսաթոշակային ֆոնդի գծով, և մեր ներկայացած ծրագրով մենք միջև տարվա վերջ պետք է աշխատենք այս հզորություններով, մի քիչ էլ ավելացնելով այս հզորությունների ներքին ռեզերվների հաշվին, պարկեր չգոյացնենք, վճարենք մեր աշխատավարձի պարտքը բանվոր ծառաները, որը առելի թիվ է, և հույսով ենք կվճարենք, բյուջեի պարկերը վճարենք, կենսաթոշակային։ Իսկ 2001 թվականից հետո, որի այս տարվա նախապատրաստական աշխատանքները ընթացքում կատարվելու են, 2001 թվականից հետո հզորությունների ավելացման հաշվին մենք կարողանանք արդեն անդրադառնալ մյուս պարկերի փակմանը։ Այնուհետև մենք շտապում ենք այն հատվածը, ուր ստացվում է վերջնական արտադրանքը։
Pastoren, երկար ուղի անցնելով, անընդհատ հարստանալով, որակներ փոխելով, այն այստեղ վերածվում կաուչուկի։ Այստեղ արարման ու ստեղծման ոգին ներթևացում։ Եվ մեր զրուցակցին խնդրեցինք բացատրություններ տալ արտադրության մասին։ Պաստորեն, կաուչուկի, ուրեմն այս գործվածքից հետո գնում է թելը։ Սա արդեն պատրաստի արտադրանքն է։ Արտադրանք միայն սա մնում է կտրտել եւ լցնել պարկերի մեջ։ Վաղ առավոտ է, մի երտապող վերջացել է, որքան է եղել այսօրվա կաուչուկի արտադրանքը։ Հիշերվասմենը տվել է 23.5 տոննա։ Ինչտե՞ղ է կախված 23.5, 24, 25 կամ գուցե ավելի։ Հզորությունը տվյալ արտադրամասը կարող է լինել մինչև 120-130 տոննա օրական։ Բայց աշխատում ենք 35-40 տոննայի սահմաններում։ Իսկ ինչու է այդքան քիչ, ի՞նչն է խանգարում։ Սկզբնական օղակը ացետիլենի արտադրությունում աշխատում է ընդամենը 2 ռեակտոր։ Այդ պատճառով։ Նրանց հզորությունը ըստ գազի 1000-1200 խորհրդ մետր է, ավել չեն կարող տալ։ Այսօրվա դրությամբ հետագայում կարող ենք ավելացնել։ Պաստորեն, այս եղանակով կաուչուկի արտադրությունը տարբերվում է այն եղանակներից, որ կար նախկին Նայիրիտում։ Անպայման տարբերվում է, սա ավելի որակով կաուչուկ առաջի հերթին և անվտանգության տեսակետից և արտադրական մակրության, տեխնոլոգիայի որակով, ամեն ինչով։ Այստեղ մեծ է պատասխանատվությունը, չէ՞ որ վերջնական արդյունքն է որոշելու այն բոլոր օղակների գործունեությունը, որոնց ճանկերով ծնունդ է առնում Նայիրիտի մեծ արժեքը կաուչուկ։ Մենք նայիրիտցիների հետ հանդիպեցինք տարբեր հատվածներում, կարծես թե մեկ է բոլորի խոսքը, առաջին քայլը կատարված է, այն զարգացում է պահանջում։ Այսպես էին խոսում տրանսպորտայինները, նույն տրամադրությունը ունեին լաբորատորիաներից մեկի կանայք։ Ինչպես ասում են այստեղ, մի փոքր ավելի երկար զրուցեցինք այս կանանց հետ։ Նրանցից ամեն մեկը իր աշխատանքային կենսագրությունը սկսել է այստեղ ու չեն էլ պատկերացնում իրենց կյանքը առանց Նայիրիտի։ Եթե պարապմունքներ էլ եղել են, ապա միևնույնն է եկել են այստեղ, քանզի իրենց պարտքն են համարել պահել, փայփայել Նայիրիտը։ Շատերը այստեղ են աշխատում ընտանիքներով և իրենց ընտանիքի բարեկեցությունը կապում են այս ձեռնարկության հետ։ Դուրս են գալիս լաբորատորիայից, ուր բութադիենից քլորոպրեն ստանալու համալիրն է։ Կարծես հասկանալով մեր տարակուսանքը, մեր ուղեկիցը հետևյալ բացատրությունները տվեց։ Այս համալիրը բութադիենից քլորոպրենի ստացման գտնվում է ստարտային վիճակում, ցանկացած ժամանակ, եթե կա պետական նորմալ մոտեցում, բավարարված մոտեցում, ցանկություն աշխատացնելու համար, հիմա էլ պատրաստ է աշխատելու։ Աշխատել նշանակում է կատարեց է ստուգումներ, վերանորոգում, ստուգում համոզել, որ նա այսքան տարիների ընթացքում բաց թողումներ բան չկա և աշխատել։ Առաջնային պայմանը նա է, որ կարող ենք հեշտությամբ աշխատել։ Հետագայում ըստ մեր ներկայացրած պահանջարկի պետք է բերվի պահեստամասեր, որոշ բաներ պետք է բերվի, որպեսզի նորմալ ռիթմիկ կարողանանք աշխատել։ Մեծ հզորություն ունեցող արտադրությունի արտադրամաս աստային ցուցանիշ եղել է 86,000-76,800 տոննա կաուչուկ, որը որ կարող ենք պահել ամբողջ Հայաստանը, իսկ առաջում մենք հին համալիրով ժամեկան ստանում ենք 1 տոննա, այսինքն օրական ստանում ենք 20-24 տոննա, իսկ այս համալիրով մենք օրական ստանում ենք 330 տոննա, 10 անգամ ավելի մեծ հզորություն ունեցող արտադրամասը և ավելի էկոնոմիկ, ավելի եկամտաբեր կանգնած է այստեղ։ Մենք աշխատում ենք հին համալիրով, իբրև բլոկադայի հումք չենք կարողանում բերել։ Հումք իրենից ինչ է ներկայացնում, միայն բուտադիեն պետք է բերենք և աշխատենք, առանձնապես բարդություն չկա այստեղ։ Միայն զուգորեն պաստորեն տեխնիկական վիճակը դուք բավարար եք գնահատում որպես մասնագետի։ Տեխնիկական վիճակը ես որպես այս արտադրության տեխնոլոգ համարում եմ, որ լիովին բավարար վիճակում է այսօրվանից էլ աշխատելու համար։ Որտեղ էլ որ լինում էինք, նայիրիտցիները կես կատակ, կես լուրջ ասում էին. «Էս ինչպես է եղել, որ մեզ հիշել եք»։ Իսկապես վերջին տարիներին նայիրիտցիները իրենց ցավերի դժվարությունների հետ են եղել միայնակ։ Շատ դեպքերում նրանց դիմ բողոքները, տրտուժները անպատասխան են մնացել և նայիրիտցին հասկացել է, որ ինքն է իր գլխի տերը և ինքն էլ պետք է կարողանա իր հոգսերը լուծել։ Այսօր այս ամենը նայիրիտցիների համար սկիզբ պետք է համարել։ Այդ ինչ է կատարվում պաստորեն այս ռեակտորների մեջ։ Լցված է կատալիզատոր, ացետիլենը շփվում է կատալիզատոր, ստացվում մոնովիլ ացետիլեն։ Մեր հիմնական այս արտադրամասի նպատակը դա է, մոնո ստանալը։ Մենք գազային վիճակում ենք ստանում, կողքի արտադրամասը հեղուկացնում են։ Ինչ է նշանակում նայիրիտցի լինելը։ Նայիրիտցի լինել դա այն կոլեկտիվն է, որի մեջ կարելի է հպարտանալ դուրսը, որ աշխատում ենք այդ կոլեկտիվում։ Դժվարությունները միշտ եմ կա ու կլինի։
Քանի որ ես վիճակում ենք, ազգային ժողովը ոչինչ չի անում, պաստորեն բեմադրությունները ամեն օր ցույց հատրեն, ժողովրդի ինչ հույս ունի, ինչ ուզենaik անեն, այ ինչ սпасելիք ունեք ազգային ժողովից, հակառավարությունից, ձեր այստեղի ղեկավարությունից, ինչ կուզենaik։ Երեկվա հարց ու պատասխանը ազգային ժողովին որին գողացրեց, ինչ էր, բեմականացում չէ։ Պարոն Լեոնիդ Հակոբյան ազգային ժողովում երբ որ դեպուտատ էր, ամեն ինչ հարց ու սուր դնում էր, երեկ բեմականացում էր, ինչ էր, կառավարության հարց ու պատասխանը մեզ դուր էր գալիս, ոչ մի բան էլ չկա այդտեղ։ Մենք ուզում ենք, որ երկիր կառուցենք, երկիր աշխատացնենք, ազգեր դրան է նպատակը, ոչ մի բան լավ բան չի սպասում։ Իսկ այսօրվա Նարիտի վերակենդանացումը, որոշ չափով հաստատուն աշխատանքը, ինչ որ հույս տալիս է ձեզ, թե դեռ մտածում եք դեռ շատ բան առջևում է։ Է, հույսեր ունենք, որովհետև երկար տարիներ կանգնած վիճակում մենք ստեղից չենք գնացել։ Սպասել ենք, որ մի օր իրոք պետական այրերը կմտածեն, որ սա ազգի նպաստ նպատակի համար պետք է ծառայի սա, ինչ որ բանի պետք է հասնենք։ Սա է մեր նպատակը, թե չէ մենք վաղուց էլ թողել ենք, գնացել ենք փողոցային առևտրով մի բանով զբաղվել ենք, երկար տարիներ ստեղ աշխատում ենք, չէ՞։ Մեր նպատակը միայն մենք ենք հասկանում, որ սա ազգին պետք է։ Չեմ հասկանում, վերևում նստած մարդը միայն դուք եք հասկանում։ Մենք ենք հասկանում, ոչ ոք չի հասկանում։ Քիմիայը ասում են Հայաստանը քիմիան կպահի, մետալուրգիան կպահի, աշխատացնել է պետք, ուրիշ ոչինչ պետք չէ։ Այսօրվա դրությամբ մեր հայ ազգը, մեր հայ կանայք երեխա չեն ուզում ունենալ, եւ եթե հարց ես տալիս, ոչ թե մի անգամ ասես, ինչու մի հատից ավել երեխա չես ունենա, նա բացատրում է նրանով, որ դրամի պատճառով, փողի պատճառով ես չեմ կարողանում երեխա ունենալ։ Ուստի խնդրում ենք մեր ղեկավարության թող հաշվի առնին այդ բավարարի ժողովրդին աշխատանքով, աշխատավարձով, որպեսզի մեր հայ կանայք կարողանան մեր սերունդը աճեցնել, մեծացնել, բարգավաճել։ Մեր գործան աշխատելա տարիներով արդեն հնացել է, մեզ պետք է օգնեն, որ կարողանանք սարքավորումը մաշել, ամեն ինչ, որ կարողանանք հետ բերենք, ամեն ինչ վերականգնենք։ Որ վերականգնեցիք, ձեզ բռնել չի լինի, կաշխատենք։ Այն առաջվանը չէ, որ ասեն աշխատեք, մենք աշխատում ենք, ամեն ինչի համար մտածում ենք, ամեն մի գրամի համար մտածում ենք, որ արտադրանք տանք, որ աշխատենք մեր ամեն ընտանիքը պահենք, ամեն պետությանն օգնենք։ Հույսը և հավատը ամենամեծ արժեքներն են, որ այսօր պահպանում են նայրիցները և ձգտում, ինչով կարող են, ինչպես կարող են, նպաստել գործարանի վերածննդին։ Ուրիշ բան չեն ուզում այս մարդիկ, աշխատատեղ, իրենց մասնագիտության և կոչմանը արժանի աշխատավարձ։ Իսկապես ամենակարևորը հավատն է, որը թույլ կտա բազմաթիվ դժվարություններ հաղթահարելով հասնել վերջնական ցանկալի արդյունքին։ Նայրիտը միշտ եղել է կադրերի դարբնոց, այդպես էլ մնացել է, կադրերը կան։ Աշխատ գործով եք զբաղվում դուք։ Չափից ստուգի սարքերի վարպետն եմ, արտադրության։ Այդինքն սարքում եք։ Դասման պրոցեսների, սարքավորումների սպասարկումը, անխապան աշխատանքի ապահովումը եւ այլն։ Ինչ է ձեզ համար Նայրիտը։ Նայրիտը ամբողջ կյանքից Նայրիտը մանսեց, ես չգիտեմ, ինձ համար տունա, տեղ ամեն ինչ Նայրիտն ինձ համար։ Եթե Նայրիտը հանկարծ որ մի օր ուշանամ հանկարծ մի ժամ թեկուզ բացակայեմ աշխատանքից, ոնց որ մի բան կորցածը, ճիշտ եմ ասում, իսկական այդպես է։ Չես կարող չհամաձայնել այս վաստակաշատ մարդկանց հետ։ Նայրիտի հնարավորություն օգտագործումը ժամանակի հրամայականն է, իշավ մեր ժողովրդի և երկրի զարգացման։ Չէ՞ որ մեր երկրի հզոր արտոնաբերական օջախներից մեկը կարծես թե ինքը իր առաջին լուրջ քայլն է կատարել, և պարզապես այստեղ նրան աջակցություն է պետք, ով ինչով և ինչպես կարող է։ Քանզի բոլոր բնութագրիչները վկայում են, որ Նայրիտը 3 հզոր է եղել, հեռանկարներ ունի այսօր, իսկ վաղվաորն էլ այս ձեռնարկության համար ավելի քան խոստումնալից է։ Ես մի կարևոր իրողություն եմ ձեզ ու ներկայացնել, որը մեզ և ձեզ անկասկած պատիվ է բերում։ Հայաստանը այն երկրների շարքում է, որոնք կաուչուկ են արտադրում, իսկ այդ երկրները ընդամենը 7-ն են, և աշխարհի հզոր երկրները՝ Ամերիկա Միացյալ Նահանգները, Անգլիան, Ֆրանսիան, Ճապոնիան, Չինաստանը և Իտալիան։ Մենք 7-րդն ենք։ 7-րդը արտադրության վերականգնումից հետո գուցե մենք փորձենք իսկապես այս շարքում մեր հզոր տեղը գտնել։ Դրա համար ունենք բոլոր նախադրյալները։ Պատիվ և հարգանք Նայրիտին, պատիվ և հարգանք այս ձեռնարկության ապագային, քանզի այն մեզ հնարավորություն է տալու լինել հզորների շարքում։ Այս և նման իրողությունները պարտավորեցնող են, քանզի այսօր Նայրիտը այլ ընտրանք չունի, այն պարզապես զարգացում է պահանջում։ Նա մանավանդ այսօր, քան երբևէ, պարզ և հասկանալի են ոչ հեռավոր անցյալի սխալները։ Այսօր Նայրիտի ոգին ապագայի նկատմամբ հավատն է, այն ծրագրերը, որ իրականություն պետք է դառնան։ Նպատակը նախ և առաջ արտադրության ծավալների ավելացումն է, կաուչուկի ստացման ավելի արդյունավետ տեխնոլոգիաների վերագործարկումը, որը թույլ կտա 2002 թվականին
այստեղ ստանալու ավելի քան 25000 տոննա կաուչուկ։ Քիչ առաջ ասացին 25000 տոննա կաուչուկի մասին, բայց կա արդյոք այդքանը սպառող։ Այս մասին եւս մտածում են Նայիրիտում եւ կոնկրետ քայլեր են անում։ Վերջերս գործանի պատվիրակությունը եղավ Ուկրաինայում, Բելայա Ցերկով եւ Լիսիչանսկ քաղաքների ռետինատեխնիկական գործարաններում, որոնք ավանդապես գործընկերներ են եղել Նայիրիտի հետ։ Նրանք այստեղ տխուր տեսարաններ տեսան, չաշխատող արտադրամասեր, պարապորտի մատնված սարքավորումներ։ Այցելության ընթացքում պայմանագրեր կնքվեցին, որոնց համաձայն Նայիրիտը հում կմատակարարի այս երկու գործարաններին, իսկ նրանք էլ իրենց հերթին կապահովեն անհրաժեշտ շուկա։ Նամանան, որ այս գործարաններում գիտեն, թե ինչ է նշանակում Նայիրիտի բարձրորակ արտադրանքը։ Նայիրիտը ստեղծված քաղաքական դաշտի շնորհիվ սկսեց աշխատելը, նպաստավոր դաշտ է ստեղծել հիմա Հանրապետությունում արդյունաբերության վերագործարկման, Հանրապետության նախագահի կառավարության, ազգային ժողովի, մեզ հետ աշխատող նախարարությունների ստեղծված այդ դաշտը, որի շնորհիվ մենք կարողացանք գործարկել Նայիրիտը, վերագործարկել։ Կառավարությունը ստեղծել է այդ դաշտը, որպեսզի մենք կարողանանք վերագործարկել մեր արդյունաբերական ձեռնարկությունները։ Հիմա կա այդ դաշտը։ Ուղղակի մենք պետք է շատ ճկուն, խելացի մոտեցումներով կարողանանք դուրս բերել ձեռնարկությունները արդեն ընթացքի մեջ, կարողանանք վերագործարկել դրանց։ Եվ մենք ակնկալում ենք, որ մինչև տարվա վերջ կկնքվեն որոշակի պայմանագրեր հզորությունների ավելացման։ Մենք արդեն ուզում ենք այդ պայմանագրերի հիման վրա նախորոք պայմանագրեր կապել նաև արտահանման խնդիրների հետ կապված, իրացման խնդիրների հետ կապված։ Մի խոսքով, Նայիրիտը պետք է ամեն ինչ անենք, որպեսզի աշխատի, և 3100 մարդուց նրա զբաղվածությունը պետք է կազմի մոտ 5000-ի չափ։ Նայիրիտի վերագործարկման կապակցությամբ ես առիթ ունեցել եմ զրուցելու կառավարության բազմաթիվ պատասխանատուների, այդ թվում նաև Հանրապետության նախագահի հետ։ Ուրախ եմ, որ վերջինս նույնպես չափազանց կարևորում է Նայիրիտի վերագործարկման անհրաժեշտությունը, և ընդհանրապես ուզում եմ գոհունակությամբ նշել, որ այս մղձավանջային պայմաններում լավ է, որ 1-2 լուսավոր կետեր են առաջ գալիս, մասնարարապես վերջերս սկսեց աշխատել նաև Երևանի Կարամելի գործարանը, երբեմնի բարի ու հզոր իրավանդույթներով, որ այսօր արդեն վերանվանվել է Grand Candy։ Բայց օգտվելով առիթից ուզում եմ դիմել մի կոչով Նայիրիտի բանվորներին, ծառայողներին, աշխատակիցներին։ Ասում են, Հայաստանում ոչ մի բարի գործ անպատիժ չի մնում։ Այս իրողությունից ելնելով չափազանց կարևորում եմ, որպեսզի Նայիրիտի բանվոր ծառայողները, աշխատակիցները հետևողական լինեն իրենց իրավունքների պաշտպանության գործում, որտեղ անպայման քիչ չեն լինելու այն մարդիկ, այն ուժերը, որոնք փորձելու են խանգարել, խոչընդոտել։ Բայց վերագործարկված Նայիրիտին պետք է փայփայել, գուրգուրել, որպեսզի նա կարողանա նոր զարթոնք ապրել, որպեսզի կարողանա իրոք մի քանի հազար տեղով այսօր ապահովել աշխատանքով մեր հայրենակիցներին, սա նշանակում է մի քանի հազար ընտանիք, սա նշանակում է գոնե այս մարդկանց մոտ հույսի, հավատի վերադարձ, որը անչափ կարևոր է մեր իրականության մեջ։ Մենք էլ մեր հերթին, որպես պատգամավորներ, անպայման պիտի փորձենք մեր ամենօրյա գործունեությամբ աջակցել ու զորավիկ լինել, որպեսզի Հայաստանի արդյունաբերական պոտենցիալը ի վերջո սկսի շունչ առնել, որովհետև այսօր կենարար օդի պես մեր ժողովրդին աշխատանք է հարկավոր, եթե մենք ուզում ենք ունենալ բարգավաճ հայրենիք և այնպիսի երկիր, որտեղ մեր զավակները կապրեն արժանապատիվ կյանքով։ Այստեղից Երևանը, մեր մայրաքաղաքը, կարծես թե ապիտ մեջ է։ Նայիրիտ գիտարտադրական փակբաշխտիրական ընկերության այս բարձունքից ոչ միայն Երևանն է քո ապի մեջ, այլև զգում ես, որ Նայիրիտը, այս ինքնատիպ և փոքրիկ քաղաքը, Երևանի անբաժանելի մասն է կազմում։ Այն կազմում է մեր զարգացման անբաժանելի մասը, նաև մեր պատմության, մեր արտադրության զարգացման անկախտելի հատվածը։ Նայիրիտը կա և եղել է մեր արտադրության պարծանքը։ Եվ այսօր կրկին անգամ այստեղ քայլեր են առնում վերականգնել այնինչ կորսվել է տարիներ առաջ։ Այդ քայլերը կան, գոյություն ունեն, սրանք գումարվում է մարդկային ուժը, այն պինդ և ամուր կոլեկտիվը, որ այսօր կա և հավատում է այս գործարանի և նաև երկրի ապագային։ Պետք է գումարել բոլորը, ավելացնել դրան նաև պետության վերաբերմունքը, քանզի առանց պետության վերաբերմունքը, առանց ներդրումների, առանց համապետական ծրագրի դժվար կլինի վերագտնել Նայիրիտի նախկին դեմքը։
Մենք պարտավորենք դա գտնել, քանզի մեզ սպասում է զարգացում, առանձնահատուկ զարգացման երևի թե դժվար է պատկերացնել նաև Հայաստանի զարգացումը. Այսօր այսքանը, Սերգեյ Երիցյանը և Կարծիք հաղորդաշարի ստեղծագործական խումբը ձեզ հրաժեշտ են տալիս Նայրիթ գիտարտադրական, ՊԱԿ բաժնետիրական ընկերությունից։